Համաճարակը աշխարհով մեկ շառնակում է սերընթաց տարածվել կորոնավիրուսով վարակակիրների տիվը հասցնելով 4.200.000-ի, զոհերի տիվը 284.000-ի։ Վարակակիրների ամենամեծ տիվը բաժին է հասնում Եվրոպային, որտեղ շոփատներ տված հակահամաճարակային կոշ սահմանափակումներից հետո տասնյակ երկրներ թուլացնում են կարանտինային միջոցառումները։ Այս օրվանից ֆրանսիացիներին թույլատրվել է կրկին անարգել փողոց դուրս գալ վերաբացված ռեստորանները, խանութները, ց Բափա Իսպանիայում հասանելի է բնակչության կեսին varekakirների ցուցանիշով Իսպանիան Եվրոպայում առաջին երկիրն է իսկ աշխարում երկրորդը իշխանությունները մտավախություն ունեն որ համանախագումների թուլացումը հատկապես խոշոր խաղաղներում կարող է ապագի բռնկման նոր ալիքի հանգեցնել ինչպես օրինակ Գերմանիայում համանախագումների թուլացումից մի քանի օր անց այդ երկրում վարակակիրների թվի կտրուկ աճ արձանագրվել Գերմանիան վարակվասների թվով աշխարում 7-րդ երկիրն է մոտ 170000 վարակակիր Փոխացելը ավելի քան 7500 մարդ։ Երկրների լրատվամիջոցների փոխանցման բարակին օրոջախը հայտնաբերվել գերմանական մսի գործարաններից մեկի ավելի քան 200 աշխատակիցների մոտ։ Այդուհանդերձ Գերմանիայում շարունակում են 풀ար 풀 թուլացնել՝ ճամանակապակումները ցածալով խանութները, ռեստորանները։ Սոցիալական շփման համանախապակումներն այսօրվանից թուլացվում են նաև Շվեյցարիայում, Նիդերլանդներում վերաբացվում են դպրոցների մի մասը մանկապարտեզները, գեղեցկության սրահները, գրադարանները։ Նորվեգիայում դոպրոցկոյ վերադառնալ նաև բարձր դասարանի աշակերտներա Ֆինլանդիայում դպրոցները կվերսկսեն աշխատան աշխատանքը մայիսի 14-ից Սերբիայում դպրոց կհաճախեն աշխատող ծնողների երեխաները Դանիայում Հունաստանում բացի խանութներից բացվում են նաև առևտրային կենտրոններ Հունական իշխանությունները թույլատրել են աշխատավայրեր վերադառնալ նաև աշխատողների 1/3-ին իսկ դպրոցներ ավարտական դասարանների աշակերտերին Չեխիայում վերաբացվում են թանգարանները, կինոթատրոնները, համերգասրահները ցահլիջում առավելագույնը 100 հոկու ներկայության պայմանով աշտոնական պրահան չարգկել է նաև Չեխիայի բնակիչների արտերկի մեկնելու արգելքը։ Բալթյան երկրները ցածում են ընդհանուր սահմանները Սլովենիայում հյուրանոցների մի մասը, Խորվաթիայում միայն բացօթյա սրճարանները, դպրոցներն ու մանկապարտեզները։ Համաճարակի ամենաշատը դժացած երկրներից Իտալիայում 4.5 միլիոն մարդ մոտ 8 շաբաթ տևած մեկուսացումից հետո վերադարձել աշխատավայր։ Իշխանությունն աստի ճանաբար թ <li>թ <li>սահմանապահումները բացելով խանութներն ու ռեստորանները։ Կորոնավիրուսի համաճարման ցուցանիշով Եվրոպայում առաջատար համարվող Մեծ Բրիտանիայում իշխանությունները չեզարկել են որոշարգել քներ մայիսի 13-ից կթույլատրվի դրսում առձվել զբոսայգիներ, աիցելել ավտոմեքենաներով ուղևորվել այլ բնակավայրեր։ Հստար ճապետ Բորիս Ջոնսոնը այսօրվանից արտունաբերության եւ շինարարության ոլորտներում ներգրավասներին ակտիվորեն խրախուսելու են վերադառնալ աշխատանքի։ Անցած 1 օրվա ընթացքում յալ հաղորդվում կորոնավիրուսի Հետևանքով մահացել է 269 հոգի ս aménացած ըrcցուցանիշնը մարտի 29-ից իվեր։ Զոհերի ընդհանուր թիվը հասել է 31855-ի։ Աշխարհի մի շարք երկրներում, որտեղ ավելի վաղ թույլացրել են կարանտինային սահմանափակումները, վերջին օրերին ահազանգում են վարակի նոր օջախների բռնկմամասին։ Հարավային Կորեայի իշխանությունները ստիպած են ելել կրկին փակել բարերն ու ռեստորանները, հետաձգել երկրի հանրակրթական դպրոցների վերաբացումը, որը պլանավորված էր մայիսի 13-ին։ Հոմաճարակի բռնկման նոր օջախը դարձել մայրաքաղաք Սեուլում գտնվող դիշերայինակումներից մեկը, որի հաճախորդներից 86-ի մոտ նախորդ շփատ կորոնավիրուս էր հաստատվել։ Կորոնավիրուսով վարակվածների ամենամեծ թիվը շառնակում է մնալ միացյալ Նահանգներում՝ մոտ 1.370.000, մահվան դեպքերի թիվը երկրում շուրջ 80.000 է։ Ամերիկյան իշխանությունները հայտնում են կորոնավիրուսի միанկոմային նոր զարգացումների մասին։ Նյու Յորքում կորոնավիրուսով վարակված 3 երեխաների մահը բەڵե երկրի համաճարակաբաններին վերանա նախկինում առած յենթադրությունները թե երեխաները վարակվելու դեպքում աննշան ախտանիշներ են ունենում նյու յորքի նահանգապետ ենդրու քոմոն հայտարել է որ ավելի քան 8 տասնյակ երեխաներ հոսպիտալացվել են ցանրվիճակում անոթների բորբոքային հիվանդություններին բնորոշ հախտանիշերով այժմ փորձում են པարզել այդ երեխաների մոտ վարակի արկայությունը